ազգին զարկե մուրացկան։ Տարեք ու ծծրեք։ 20,000 էլ փող ա գցե ինձի։ Գաշ տվեք էդ քթին։ Գցեցիք, 13 մինս կորավ։ Ծաղիկը գցում տանում ես։ Ծաղիկը գցում տանում ես։ Տարու ծծսա։ Ընտանիքին էլ քեզի պատարկ ա։ Պատարկ եմ տալի ընտանիքին։ Կոպեկը, կոպեկը։ Կոպեկն եկավ, գցեք։ Ծափեք։ Ծափեք, կոպեկն եկավ։ Ապրի ախպերը։ Կոպեկն եկավ։ Թազա աճուրդ է։ Այ քո մերը քննեմ, ես հեռախոս կա կախում։ Դες կենաց են խմում, մեր հողի, մեր ազգի, մեր հերոսների։ Գանդոնը գնաց ենգե փողոցները բիզնեսի անում։ Իշքան ոռը քունած գոտու ոսկա փողի տալի նկարում ա։ 1000 դրամ տալի 100,000 նկարում ա։ Մեր հողի, խաղողի։ Հա, ծծցնեմ տունդ։ Դու դեռ TikTok մտնում ես, քունեմ քո մամային, ձագիդ ծծցնեմ։ Աճուրդ պրծավ, թազա աճուրդ։ Ամեն աճուրդին մեկ ապեկ։ Այնքան որ գցեք, վինո ենք անում, վինո։ Չաթը բացում եմ, մի հատ ավելնորդություն մամաներիդ կծծցնեմ։ Իմ համար դժվար չի։ Մեկ հպումով չաթը կփակեմ, քունեմ ձեր մամային։ Չգրե հենա որ գնա մարդը կլի նիկա կգնա։ Կարենը ուր ա, կլրիս վրա ա։ Չգրեք, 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 կծծցնեմ, չգրեք։ Միայն գնում ա աճուրդը, աճուրդը։ Ան կլրի գլոխն է, ասում եմ մի գրեք, մի գրեք, մի գրեք, կլրիս գլոխն է։ Քունեմ իրա ձագին։ Վազգիս ո՞վ ա խայտառակ արել։ Մայրամը ծռի երեխուդ բերնին։ Հա, գետակի վրա։ Արա դու խպնված եք, արա։ Ամբողջ ազգի եռաբլուր, բան սաղ քրպե, բոզի տղեն, անարգե ազգը ժորոխկանի սարքե։ Ինձ հաճելի ա ուզբեկն ասում ա, եթե բոզի տղեն չաներ, ես չէի իմանա, որ ձեր ազգը սոված եք։ Ես չէի իմանա, որ սոված ազգ եք։ Իշ մեղք եք, հացի բաժանում ձեզի փող, ձեր պապանի, էդ էլ ուզբեկը, բա թուրքը, բա թուրքը, ադրբեջանցին, Օդնակլոսնիկով նկարը դրի, ասում ա, նայ, ասում ա, ձեր ազգի փրկիչն ա, չէ՞։ Բա որ էսա կլիրս կերավ մեռավ, ի՞նչ եք ուտելու։ Սոված կմեռնեք, քունեմ ձեր բերանը։ Դե գնա թուրքին պատասխան տու։ Չէ՞ դե գնաք թուրքին պատասխան տու, այդ ա։ Ասում ա, քունեմ ազգը սոված մեռնում եք, հա, այդ բոզի տղեն չլինի կարող սոված սատկեք։ Դե գնա ադրբեջանցուն աչո դու։ Ստիպված բլոկ եմ գցել, բոզի տղուն ելել եմ ադրբեջանցուն։ Էդի ա պահում ասում ա ձեր ազգը։ Էդի կարա ԱԹՍ առնի, զենք առնի, հազիվ է հացի բաժանում ձեր սոված ազգին։ Ադրբեջանում չկան զիբիլի վրա հակող։ Ամբողջ Ադրբեջանը բոմժ բոզի վաստակ են։ Այս տեսել եք մեկը նկարի։ Նկարեն, հրապարակեն իրանց ազգին, նվաստացնեն իրանց ազգին, որ իր ազգի մեջ սոված զիբիլի յաշկի կողքը ընկած մարդ կա։ Իրանք էլ հետում հաց են տալի, փարա են տալի։ Կա՞ այդպես բան։ Հարցեր կա էլի, ինչ արե։ Իմ կլիրը ծծել է, ինչ պիտի անի։ Եկուց Եվրոխորհրդարանում դնելու են այդ վիդեոները Նիկոլի դեմը։ Ադրբեջանցի բոզի տղա դեպուտատ է։ Ասե, հարգելի Եվրոխորհրդարանը, նայեք, էս Սոմալին ա, էն արաբական մի հատ տեղ ա սանվի։ Չէ, արաբներ կան, լավ են ապրում։ Էն ջունգլիների, գազանի, բամբիտ են արել, գազան։ Էս վար երկիրն ա, հլնո եք։ Ու մի հատ կլրիս գնող, յաշիկով բանով էտում, հա Նիկոլ, էտով եք մարդը։ Բա հարց ա տալու, չէ՞, Եվրոխորհրդարանը։ Ասի, ձեր կենտրոնական բանկի կառավարիչն ի, ով ա։ Ժաշտամ իրավ քյորտի բերնին։ Մեռնեմ ջանի, Դյուզեր ջան։ Ուշադիր եղի, մինչև Կիկոսս գա։ Ապրի BMW ախպերը։ Ապրի BMW ախպերը, գցել են ծաղիկ։ Մի սպասի բան անեմ, ելնեմ։ Ունը դե ծծողին էդում նայում եք։ Ջան մեռնի ջանին օպլոն։ Ջան մեռնի ջանին օպլոն։ Շուտ գցիր, յուզեր ջան։ Այ երկուսս էլ 20-րդ բան ենք, level ենք։ Երկուսս էլ 20 level ենք։ Բոզի տղեն 50 level, սա թուրքերին ա տվել։ Սա թուրքերին նվերների բաժնել։ Էլ որ մի հայ մոտ ա, մի հատ առյուծ խաղացել։ Հե։ Հա մեռնեմ ջանի, դիր կլիրս ծծի դրա երեխեն։ Չէ, մի հատ ասեք, ես ինչ հային առյուծ ա գցել։ Ծծցնեմ դրա բալիկին։ Ապրես ախպերս։ Թուրքերի հետ խաղում, ադրբեջանցիների, ես իմ իշկալերներիս հետ։ 19 level արավին, 19-ին։ Էն հարկայինին ասի, քունել էին մերը մոմենտ, հետո երևի աստավի տարին, ոչ հարկա տարի, ոչ թուրք։ Կլիր ծծողից վարեն։ Քաղմաս գրած տված, որ ավտոս վառել են, մերը քունեմ, սենց բոզի տղություն կլնի արա։ Հաջորդը տարան։ Կլիրս կերան։ 29 է թվում, ապրես Նշան ջան։ Հեսա աշկո անենք ախպեր։ Açagözler, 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 daday dadam։ Այն ինչ լավ նկար ա, չէ՞, բոզի տղեն։ Այն սուչիլովկա եմ անելու։ 5 տարի։ Ու բոզի տղեն համոյին մոռացության ա տվել։ Հա, Ժիլանի, հոպարը մեռնի ձեր սրտայինին։ Արա ես ծծցնեմ ես մորը քունած թիթեռը գալի արա, կլինես թիթեռը ծծի։ Թիթեռին ծծցնեմ, թիթեռի զալա ունեմ։ Ինչ լավ Ժիլանի եմ դրել։ Իրեք հատ, 300-նոց պերճատկա, յոթ հատ ծաղիկ, իրեք հատ էլ ցիլինգր, իրեք հատ էլ ցիլոն զարդ։ Լայ լայ լա լամ։ Բա ի՞նչ ա։ Արա կլիրս դնեմ ծծի համուն ախսենց, հա իրեք տեղով պտի կպնեմ բաթել, աճուրդ։ Էն մի հեռախոսն է բերեմ համոյին ծծցնեմ քրերի հետ։ Չեմ անում, արա մերը կունեմ, սենց չի մի արա։ Չեմ կարում հասցնեմ։ Էմ ես բոզի տղեն ընկե գիրկս, էմ բոզի տղա համոյին ինչ անեմ։ Հեսովա, կլրիս գլոխն ա։ Ծծողի։ Էդ տարունի բաները մի հատ ղրկեք ինձի, կնգա երեխու նկարները։ Տան թող կլիր դնեն բերանները ֆոտոշոտով հանեմ աճուրդի։ 20,000 դոլար։ Յոթը վեկալա պարտքով ասես պսակում եմ, արկա, կտամ։ Մինչև ջուրի այսօր տալիս ա։ Ոչ ապացույց կա, ոչ թուղթ, ոչ թամասա։ Արա, ինչ կայֆ է, արա։ Արա, կոպեկ գցեք տանենք։ Կոպեկը գցեք տանենք, քունեմ ես դրանց գյոթ բերանը, երկու բոզի տղա։ Ինչ էլ ծնկեր ունի բոզի տղեն, էդ դե իրեն ով ի արել, տեսել ես, մեջն ես վայրում։ Բա մտի նայ աճուրդը։ Այս ինչ է կուկլայի արա, հա՞։ Բայց հետաքրքիր ա, ստրապույցը համոն ծծել ա։ Էդ էլ համոյի կլիրը։ Ինչա սիրուն զույգեր են, տո։ Այս սիրուն սազական զույգեր են։ Էնի չոկածի ծծում, էնի կանգնած։ Մի հասկացաք։ Սենց բան, իրա վրով ոչ մեկ չի անում, չեք տենում։ Ուրեմն անողն ով ինքն ի։ Դա պարզ հասարակ ելույթ ի։ Սաղ երեխեքի նկարները քաշում կնիկը բան, պայմանավորվում են, ասում է, «Արյուս գցեք, բան անեմ, նկարները ջնջեմ երեխուդ»։ Բացահայտել են բոզի տղուն, արա։ Բոզի տղուն բացահայտել են, չեք հասկանում։ Ասում է, գնացեք արքայի մոտ քֆուր գրեք, թող արքան պատասխանի, ներվայնանա։ Արի, վիդեոն ցույց տու, 1000 դրամ փող տամ։ Հարյուրներով լցել աստե վրես։ Այն Մանվելը, Մանվելն ինձ ինչ։ Մանվելն, ես Մանվելների հետ ինչ գործ ունեմ, այն երեխին։ 15,000-ից պակաս մարդ չէր նայում։ Այս բոզի տղա սատանեն ջնջխեց այդ երեխուն, իրա ֆեյքերով։ Ամբողջ TikTok-ը Զատիկյան էր։ Մե Զատիկյան մի TikTok։ Քունես բերանը ֆեյքերով։ Զատիկյանին ջնջխեց, տապալեց։ Արքայի կլրի հետ էր աղում։ Մել արքայի կլրի հետ էր աղում, որ արքային տապալեր։ Որ իրան էտան իրան նայեն, փող աշխատի։ Ժաշտամ երեխուդ բերնին, բացահայտվել ես արդեն։ Ավտո ես վառել տալի, քունեմ երեխուդ։ Դատի ա տալի։ Չտվողի մորը ծծծնեմ։ Մեշոկով գրած ա վրեդ, մեշոկով։ Քննիչի հարցի առաջի պատասխանը էդ ա եղել։ Քննիչն ասում է, չէ, ում ես կասկածում։ Առաջի հարցը։ Բոզի տղա, անուն ազգանունդ ա գրած։ Անուն ազգանունդ ա գրած։ Ու քննիչի երկրորդ հարցը ասում է, այսինքն ինքն ա վառել, ասում ես վառել չգիտեմ, ինքը զակազ ա տվել։ Ինքն ա փողը տվել։ Հետո քննիչին առանձին բացատրությունը եթում արդեն։ Ինչի հիմքով ես դու դա ասում, ինչ հիմքերով, սա դրացի։ Ուլունքի նման շարած գնացի, թափեմ կյորպետ ուտի։ Ավտո ես վառել տալի, քննիչին ասում եմ, քննիչն եկել ա մերյան, Էն ռասվարիմի բանկով կոֆե ա բերել, մեկը բանբաներ կա, քննիչ արա գործով։ Ասում ա, պետք ես բերել, էլի ասենք։ Դե մի տարիքով մարդ ես, ինչ ամոթ բան ա, ես որպես քննիչ դաժե չեմ բերել, այլ որպես տարիքով մարդու։ Ասում եմ, հիմա կարաս մի հատ հարց տամ, պատասխանես։ Խնդրեմ, ջահել տղա ա։ Ասում եմ, երկրի բարերարը, սաղի տուն է թում, օգնում, փողերի տալի, վառած վագոնի փող ա տալի, էս էն հավաքարներին 5000 դրամներ, ջահել տղա ա, իմ տուն կարա դադար գա։ Չէ, ոնց կարա, ասի, բա եկել ա, վայ կլիրս ինքը ծծի, ուրեմն ինքն ա զակաս տվել, քննիչի բառերը։ Եթե նա կարա քո տուն գա ձեռները թափ տալով, քննիչի բառերը։ Լավ էլ հիմք ես վեկալը, ասեց։ Լավ հիմք ես վեկալը, ոնց բարերարը։ Հավաքարին 5000 տալիս ա, 700 դրամ ա կոֆեն պաշկով։ Մի հատ է պլիտկա մի 700 դրամ, 1400 դրամ։ Էդ Արամ Մանուկյանը կգա իմ տուն, տես կատակասեր տղա, հումորներ անում բան։ 70,000 դրամ նայել եմ այդ կոնյակը Սիթիում, 70,000 դրամ։ 14,000 դրամ էլ բանը, բան երկեն։ Մայրամն ասում է, «Այ բալամ խես բերե բան»։ Մորքուր, ես դատարկ ոնց մարդու տուն կետամ։ Արքան ելնի, ով ուզում ա ելնի։ Ընձի արքայ ասեմ, Մայրամին մորքուր։ Էս բոզի տղեն իմ տան մեջ ասում է Մայրամ։ Մայրամը ծռի քյորփիտ բերնին։ Մայրամը 15 տարի իրա մորից մեծ ա։ 15 տարի իրա մորից մեծ ա։ Ռուդոլֆ Բոզի տղեն ա էսի, ժողովուրդ։ Հասկացաք, տես ինչ խելացի տղա ա գրում։ Հասկացաք, տես ասում ա Ռուդոլֆ հենց իրա էժն ա։ Ծծցնեմ ես դրա երեխուն։ Էդում Եռաբլուրը սելֆի անում, յանում ես արե դրոշակ, բան, ես ինչ, ղրկեմ թուրքերին։ Այդքան վիդեոներ խի ա լցե էջը, հա՞։ Ները խի ա լցե իրա էջը։ Նույն մարդու տունը հինգ անգամ եթում, էլ արդեն մարդ չկա, ընկե փողոցների հավաքարներին ա փող տալի։ Հասկանում եք, ուզբեկի հետ ես կպաստե, դուք լավ եք տեսել, այդ լայվը դուք լավ տեսել եք։ Լևոն Սպարապետը, ո՞ց թե ախպեր, էդ ի՞նչ ես ասում, սաղ էդ էջերը, սաղ էդ էջերը իրանն ա, ոսկնգա հետ անում են, իրա ֆեյքերի հետ, փող ա տալի։ Ուզբեկի հետ որ կպա, ինչ ասեց ուզբեկը։ Ասում ա, եթե Տարոնը չլիներ, ասում ա, ես չէի իմանա, որ հայ ազգը ծայրահեղ աղքատ ա, որ հայ ազգը սոված ա։ Ու դա ասում ա ուզբեկը։ Ասում ա, ես ձեր ազգին մեղքում եմ, ասում ա, բոլորը սոված են։ Սա Մոնթեի երկիրն ա, ժողովուրդ։ Սա Լեոնիդ Ազգալդյանի երկիրն ա։ Հասկանում եք։ Բոզի տղեն ինչ արե մեր երկրի հետ։ Այ Եռաբլուրի նահատակների երկիրն ա ստա։ Ադրբեջանցի բոզի տղեն одноклассникով։ Մեկ-մեկ որ մտնում են պաչիկ բան գրել ա, ճանաչելով ինձ, որ արքանա։ Ասում ա, կլինես ազգդ ուտի հետ, բոզի տղեն որ սատկի է Տարոնը։ Դուք սոված կմեռնեք։ Ինքը չի կարա անօդաչու առնի կամ բան, հազիվ ձեզի հաց ա հասցնում։ Հազիվ հացի փող ա ձեզ տալի։ Դուք ազգովի կմեռնեք։ Հապա մեջն եմ էլի, հետո բան կանեմ։ Կամ Մոդեր ջան, եթե ստես, մտի այս նոնամի էջը, երկու հատ նկար կա, քաշի, ինձի բանով Facebook-ով ղրկի։ Facebook-ով ղրկի ինձի։ Facebook-ից վրա, որ հետո չկորի։ Քաշի քո մոտ նույն չափսերով, որ չափսերը չտա բան լինի։ Ու ղրկի ինձի։ Հա, հիմա ինչ էի ասում։ Դե պատասխանեք։ Ադրբեջանցուն պատասխանեք։ Լեզուս ոռս կոխած, բլոկ եմ գցել։ Ադրբեջանցուն լեզուն ոռս կոխած, էս հերոս մարդը, բլոկ եմ գցել։ Ես պատասխան չունեի։ Է, պատասխանեք Ադրբեջանին։ Ասում է, այդ բոզի տղեն ձեզի հազիվ հացի փող ա հասցնում։ Ազգովի սոված գյոթեր։ Չէ, դե պատասխանեք ադրբեջանցուն։ Միլիոնավոր վիդեոներ ա գցե Գարգիս Բալեն։ Հմեկուց այդ վիդեոներով ադրբեջանցի դեպուտատը մտնում է Եվրոխորհրդարան։ Նիկոլն էլ ընդ նստած, կամ մեր դեպուտատները։ Ասում է Եվրոխորհրդարանի նախագահին, մի հատ խնդրում եմ մեծ էկրանով ցուցադրեք։ Ինչ ա պատասխանելու Նիկոլը։ Ամբողջ խորհրդարանը ասելու են, իսկ որ երկիրն արա, այդ ինչ են նկարել։ Իսկ ո՞վ է այդ բոզի տղեն։ Վարչապետ ջան, կարող է ինքը ձեր կենտրոնական բանկի տնօրենն ա, կարող է Ծառուկյանն ա, բայց չէ, Ծառուկյանին նման չի, բեյ ո՞վ է էդի։ Բա ինչի միջոցներ ձեռք չես առնում, ԱԱՑ։ ԱԱՑ-ի աշխատողներ ձեզանից շատերը նույնիսկ վիրավորվել են սահմանում։ 44 օրվային, 90-ականից կան, հələ թոշակի երևի չեն գնացել։ Սրա համար են էդ, Մանումեցի կյաժես բոզի տղու արա, գրանատը տրակցրե, որ իր ազգին սարքի տրյապկա։ 2000, 3000, 5000, 700 կոպեկ, 390 կոպեկ, այս այդ բլ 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 բլ։ Դու հասկանում եք ինչի մասին ա խոսքը, արա։ Պահում ենք, ժողովուրդ ջան, կարող ես մեկն էլ բանը, հələ սպայկա են կրում, պերճատկեն 20 վայրկյանին, բամբլակեն դեռ լավ հախալար, ես էլի կդնես։ Ես քո գանդոն մորը ծծցնեմ։ Մարդիկ մոտը սկսում են ակտիվ խաղալ, ասում եմ, հոп, ես դուրս եկա։ Որ իմ հայը ազարտի հանգիստ, ստա սեկա ա, ստա կազինո ա։ Ես հասկանալով, որ կազինո ա, ասում եմ, մարդը, ասում եմ, էլի դու լցում գալիս ա։ Ասում եմ, всё, ես դուրս եկա, չեմ խաղում էլ։ Իսկ ես մորը քունած, ասում եմ, պահում ենք, պահում ենք, վերջում էսի, ապրես, պցի անունն ինչ էր, մայրամ։ Ես դրա մորը ծծցնել եմ տալու, են որ մոտը խաղում ա։ Սոնա չէ, ինչ էր։ Օսան, Օսան, հա։ Օսանս, Օսանը գցեց, Օսանը, ապրի Օսանը։ Ես քո Օսանի ծծցնեմ դոշիդ վրա։ Սրա մոտ ով որ խաղում նվեր ա գցում։ Արեցին, Ալի տունը սա ուզում վառել տաս, բա ում են էլի։ Սպանել տա, յանիմ խփել պտի տա։ Խզիխ տա, այ կլիրս մերը ծծի։ Ծխվի պատերին, որ իմանա։ Զայնագրեք դրանք, զայնագրեք ինձ Facebook-ով ղրկեք, ժողովուրդ, քննիչը գործ անում։ Էլեն կոֆեն լիզ մայրամ։ Դագաղ է էլի ասում։ Ինձ է դագաղ ասում։ Յանին քեզի դագաղ կդի։ Զայնագրեք, արա, զայնագրեք մտեք։ Տես մայրամը չի վայմ է զայնագրի։ Ձևը չգիտի, զայնագրեք ղրկեք։ Զայնագրեք ղրկեք, դրա երեխուն ծծծսնեմ։ Իր ավտոն իր համար դագաղ կդառնա, մի օր վրե խաբար չկա։ Շատ Նույնս մարդկանց, քերով մարդկանց եմ ասել։ Շարժեն տալու վրեն, արա։ Դագաղ դառած մի տեղից դուրս է գալու է։ Ասում եմ, ես կամախի չեք դրե օբշակ աղբեր, օբշակին բանանի ես են արա, յոբ ջան, այդ արամ փողերը կլիրս ծծեն։ Գողն ասում է արամ փող զոնից։ Դու հաշիվդ վեգալ։ Ես քո բերանը դժաշտամ։ Ասում համբերեք, Համբերեք, զբաղվողներ կան։ Փողերը բան արել։ Հա, արդեն տվել է փողերը։ Զբաղվողներ կան։ Ավտոյով էլ զբաղվեցին, էլի։ Կմա։ Ես ասում եմ դրան լայքովի են բալին ծծծսնեմ։ Կոֆեն լիզ, մայրամ։ Խաբար չկա, ջայլամ կնգա վիզը խաչփաչ կանեմ, ոռը կկոխեմ։ Բան մտին կոֆենդի։ Զայք ոնց բացահայտվեց բոզի տղա Ռուդոլֆը։ Բա, Եռաբլուր կռվող բոզի տղեն։ Ոնց բացահայտեց արքան։ Ռուդոլֆի էջի տակի բոզի տղեն։ Հա բաներ են, չէ, օպերներ են զբաղվել։ Ասում է, երբ որ ինքը լայվի մեջ է բան, Ռուդոլֆ չի գրում քեզի։ Բոզի տղա Տարոնը։ Ռուդոլֆ էջի իրանն ա եղել։ Facebook-ից սկսել է Շահիդով։ Զբաղվողներ կան։ Զբաղվում են։ Նա ռեկեր բերել, բա չի խաղում բաթը։ Խաղում է, խաղում։ Հա, խաղում է, բայց իմ թեման է խոսում։ Իրան խաբար են տալիս։ Ոնց խաբար են տալի։ Ոնց կնիկը կողքը նստած հեռախոսով մի լայվս նայում է, նաուշնիկով միացած է իրան։ Նաուշնիկով, մի ականջի նաուշնիկը խաղինն է, մի ականջի նաուշնիկը իմ լայվն է։